Հուզված, բայց համարձակ նպատակներով ու երազանքներով նոր կյանքի սահմանագծին շրջանավարտները հրաժեշտ են տալիս հարազատ դպրոցին սիրելի ուսուցիչներին։ Արինջի Կոլյա Ծառուկյանի անվան դպրոցում վերջին դասի պատվավոր հյուրը Ռոզա Ծառուկյանն է։ Բարեմաղթանքներին զուգահեռ շրջանավարտներին հորդորում է դպրոցում ստացած գիտելիքներն օգտագործել հանուն հայրենիքի հզորացման ու զարգացման։ Կոլյա Ծառուկյանի անվան դպրոցի շրջանավարտ է նաև Ռոզա Ծառուկյանի կրտսեր թոռը՝ Հովանես Ծառուկյանը։ Ձեզ համար կրկնակի տոն է այսօր, որովհետև Հովանեսը ևս ավարտում է մեր շրջանավարտների շարքում է, մաղթում եմ բոլոր շրջանավարտների, ձեր թորնիկի, կանաչ ճանապարհ, թող կյանքի բոլոր ոլորանները նրանց համար լինեն հետո ուղիղ կյանք տանող, թող բոլոր խոչընդոտները լինեն հաղթահարելի, ձեր մայրական օրժանքը, ձեր տատիկի այսպես խորհուրդները թող միշտ ուղեկից լինեն մեզ բոլորիս։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, որ կաք, շնորհակալություն, որ մեր կողքին եք։ Դուք մեզ համար, մեր սերնդի, եկող սերնդի, ձեր ժամանակակիցների և ապագայի համար հայ կնոջ, հայ մոր, խտացված կերպարն եք։ Դուք օրինակ եք և այն աշակերտի համար, որ այսօր նոր առաջին օրը մոտ գնեց դպրոցի շենին, և այն աշակերտի համար, որ այսօր արդեն դարձել է շրջանավարտ։ 12-ի A և 12-ի B դասարանի շրջանավարտները խոստանում են ամուր պահել ապագան, որ իրենց է վստահվելու։ Առաջարկվել գիտելիքի մեծ պաշարով, ամեն օր ավելի աշխատելով ու կատարելագործվելով։ Շրջանավարտների երազանքի պատին իր բարեմաղթանքն է ավելացնում նաև Ռոզա Ծառուկյանը, որ նրանց ապագան ավելի լուսավոր ու օրհնված լինի։ Գեղեցիկ ավանդույթի համաձայն Ռոզա Ծառուկյանը շրջանավարտների համար խորհրդանշական նվերներ է պատրաստել՝ Երուսաղեմից օրհնված խաչեր ու աղոթագիրք սեփական մակագրությամբ, նաև խորհրդանշական մեղր կավե ամանով նոր կյանք մտնող երիտասարդների ապագան ավելի քաղցր դարձնելու համար։ Ավելի եմ պարտավորվում և ամենայն անկեղծությամբ իմ դասընկերների և իմ դասղեկի անունից ձեզ ցանկանում եմ առողջություն, անսահման եռան և այն բարությունը, որ դուք սերմանում եք բոլորին, թող Աստված անվերապահորեն ձեզ վերադարձնի։ Հաճախ համշտապես եղել է Ծառուկյան ընտանիքի ուշադրության կենտրոնում և այսօր մենք մեր երախտագիտությունն ենք հայտնում ձեր անձնվեր վերաբերմունքի և աշխատանքի համար։ Շնորհակալ ենք։ Ապագայի պլանները հավակնոտ են, բայց մինչև այդ մեկ մեծ ու գլխավոր ցանկություն կա. խաղաղ ու ապահով հայրենիք, որ իրենց շարքերում կանգնած տղաները խաղաղության և ոչ թե պատերազմի մարտիկներ դառնան։ Սիրելի շրջանավարտներ, մեկ անգամ ևս շնորհավորում եմ բոլորին։ Ձեզ բարի կյանք եմ ցանկանում, հաջողություն եմ ցանկանում, որ երկիրը խաղաղ լինի, դուք էլ կհասնեք ձեր նպատակներին։ Ճիշտ է, կարմիր գորգի վրա անցավ, բայց կանաչ ճանապարհ թողնի։ Շնորհակալ եմ։ Ես ցանկանում եմ շրջանավարտներին երկարակեցություն, բարություն, աշխատասիրություն, թող Աստված պահապան լինի նրանց։ Վերջին խողանչներով նոր կյանք մտնող երիտասարդները նոր շրջափուլ են մտնում լավ ընկերներով, սիրելի ուսուցիչների և իրենց մշտապես աջակցող մարդկանց մեծ պատգամներով։ Գիտեն, մեծանում բոլոր մարդկանց ճանապարհը դպրոցական նստարանից է սկսվել։ Իրենք էլ խոստանում են կյանքի նոր դպրոցում բարձր պահել հարազատ դպրոցի ու սիրելի ուսուցիչների անունը։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։